Սով կյանքս ես սովեմ զբաղի, սանասնապահությունով ոչ խրով։ Մեր աբրանք էժան են արնեմ, իրանց պերածը թանգ են ձախեմ։ Բանին էլ էժան, կատն էլ էժան, միսն էլ էժան։ Այս իրանց բերեմ են պամիդոր խիարը, էր կիլոն պանեին, երկու կիլո պամիդոր են տարը։ Բանը եգին է հերու տասիր եք լարի ես տվի մակորոչխերի պանիր են, ոշկայ պանիրն է ովյան, մեկի ծոմ մարդ։ Կորի գինը լավ գարդի ունենաս ու կչիմ լավոտ ծախես, ունենաս դի 20-30 կիլանոս գար ու կարպես մեր 220 լարի ծախես։ Չխարը գնում են նոդի մամենտիս 250 լարի, 230 լարի է առած կարի։ Ուրա մենք ենք արնեմ, մեր գերանետում գանձայն են արնեմ, գանձացիկ փոգայն են արնեմ, հրագել են, այդպես, մենք գեղացիկ իրար մեջ, աշունգն են ասնամնում թուրքերը գալամ արնեմ, աշունգը արան դուվորի 250 լարի մոտարապես, հերու թանգեր աբրանքը, կարը եմ, այդպես տարի կարնել եմ ենեմ գեղի չի ծախվե, ուրդ բապշե չենք ծախը, արնող չիք, ում ծախենք, հերու խուզեցինք լծինք ջուրը, չի կանեմ է տեղմը, տանիս հազնես, տանեմ իրանք մշակեն, խալի գործեն, պսո շարունակիշտը, կամ կողություն դենես ու ապրիս։